Herr Jesus Christus ja nu, han kan ge oss målet til parering. Sammen jeg færre kontrens for Jesus i varlagen og sin arnem. Det er også fart og dag for Ayşafat, Aysor, mens i tederundak bahet. Jeg vår vest på deg ikke unn at jeg kan kajur ut her og tjerke. I tevåts dag, av av hov, jes, vi gjennom. Til Haru, utsatt. Yeah.
gelirken verçin doğru se de lava makrezis aysor. Aysora imai pope. De lava makrezis ima. Çimorna. Yekor tamam. O kaşoneri sur Հիմնականներ կդած են, որ ալբյան լերներու վրա այդ կտնվող ծյունը իր մեջ ունի ավելության մասնիքներ։ Այդ պարձր լերներու վրա, այդ մատուր ծյունը, որ մեր այս աչկերով չենք կնարդեսել այդ մասնիքները, այդ սև աձուտի, այդ հիմնականներ խոշորայցով դեսած են, որ ծյունի մեջ ան արդի մասնիքներ կան։ Բայց Ձեր Հիսուս Քրիստոսի հարույնը ծույնեն ավելի ջերմակներն են։ Ամեն։ Ոտքի վրա պիտի գարտանք 51-րդ Սամոսը, բոլորս ոտքի ելինք, դերոջը խոսքի մի տեսնող համար, Սամոս 51. Որմ է ինձի ովասված ու ողորմությանդ համեմատ, ու առատ կդությանը թամեմատ չնչե իմ հանցանքներս։ Իմ անորենութեն ես թորորովին զիս լվա, ու իմ մեղկես զիս սրպե։ Վասնզի ես կճանշնամ իմ հանցանքներս, ու իմ մեղկս միշտ իմ արջերս է։ Քեզի միայն քեզի թեմ բեղանչեցի, և ու աչկերուդ աչև չարությունների, որպեսի արդարը լաս խոսկերուտ մեջ ու անարադը լաս տավաստանիտ մեջ։ Ահա ես անորենությունով ձնամ, իմ մայրս մեղկով բաղացավ զիս։ Ահա թվոն ժշմարդություն գուզես երևանութներուս մեջ ու ձածուկ դեղը իմ աստություն բիլիքին Եվ ուրախություն լսել դուր ինձի, թող ծնձան են ոսկորները զորոնք գորվեցիր։ Իմ մեղկերես երեսը ձացկե ու բոլոր անորինություններս չնչե, ով ասված իմ մեջս մաքուր սիրտ ստեղծե։ Եվ իմ ներսիտիս ուղիր ու պրգությանը ծնձություն ինձ երբ տարձուր ու գամավոր հոգի մտող աստավեցիս։
Ամփարիչներուն պիտի սովեցնեն ու ճամփաները ու մեղավորները քեզի պիտի դառնան ով Աստվածին փրկությանս Աստվածը փրկեզիս արյուն հեղութենե լեզուս ծնծությամբ պիտի խոսի քո արդարության վրայով ով դեր իմ շրթունքներս փած ու փերանս պիտի պատմե ու փողությունը վասնզի զոհի չես հաջիր որ զարիգա մատուցանեի թուն ողջագեզի արչես հավնիր Աստծո զոհը գոդրած օքին է, գոդրած օպոնար սիրդը, ով Աստված թունչես անարկեր։ Ու պարեսիրությունովը ծիոնի պարի կրե, Երուսաղեմի բարիսները շինի, այն ադեմ իդե հավնիս արդարության զոհերուն, ողջագեզներուն ու փորովին այրված զոհերուն, այն ադեմ ու սեղանիտ վրա զվարագներ դիդի մանդուսանեն։ Դեր օրդնեի խոսքը։ Եվ եթե այս աղոտքը դրիս հավատքով դերը կեզ հիմա մաքրեց, սրբեց կեզ աղոտին։ Երնավոր հայր, փառքուդանք քու միածին որդվույ դեր Իսուս Քրիստոսի գադարած քո ձին համար։ Անհասկանալի է, անընդունելի է, բայց փառքուդանք որ հավատքով գվայնենք և հավատքով մերը հրաձենք այս քավությունը և քրմությունը։ Եվ այսօր փառքուդանք որ բոլոր անոնք որ հավատքով քեզի գտիմեն, զղջումով քեզի գուքան և կխոստվանին իրենց մեղքերը, թունանոնց աղոտները կլսես, կպատասխանես, կմաքրես, կփրկես, երկնավորներուն հետ կնստեցնես և քու զավակը կնես։ Եվ այսօր կուզենք ով դեր տեսնեն անձեր, որոնք այս նվիրումը վիդանեն, կուզենք տեսնել փրկություններ, կուզենք տեսնել մեր ասկագիցներեն, բարեկամներեն, որոնք բոլոր սրտով քեզի պիտի հետևին։ Դավոթենք ով դեր այս երեկո, որ Սուրբ Օքին այնպիսի գերբով կործե, որ շատեր զղջումի քալով ավաշխարեն քեզի դառնան։ Երկնավոր Հայր, դավոթենք այս վերջին օրերում մեջ, ողորմե մեզի երկու վերջին անձրևը թափեն, որպեսի վերջին հունցքը ըլլա, եկեղեցի թիվը լրանա, ամփոխչանա և քու պարավոր քարուստը թիմավորենք։ Դավոթենք, որ մեր եղբայրը քու յուղովը կործես, և իր հոգին միտքը գարավայես, որպես խոսքը և սայրի սուրը մեր սրդերը թափանցելով, ով դեպոն կործողություններ գադարել, և քու խոսքը կործողություն է, դարենա մեծ հրաշքներն են։ Այս բոլորը դեր Իսուս Քրիստոսի անունով կընտրենք ու փառքիդ համար։ Ամեն։ Քառասուն վեցերորդ երկը հարցում մը դարձնե մեզի, ասելով ուզես մեղած պերեն ըլլալ ազատ։ Թիվ 46։ Մի երկենք առաջին երկու և վերջին համարը։ 46
Հավաքվիր այս սրահի մեջ, այս երկրով զինք պարապանելու, մորնալու բահմը մեր նյութերը, որոնք մեր միտքերը հոգնեցին ամբողջ օր, և մեր միտքերը հավիտենական ճշմարտություններով սպարեցնելու, մեր միտքերը հոգնին Եվ նյութական խնդիրներ մտածենք, մեր միտքերը գնորոգվին և գաստուրվին, երբ ոգևոր դժվարություններ պետք գնենք։ Դարձյալ Աստծո շնորհքով վաղը երգում և ուրբաթ երգում և նաև գիրակի երգում։ Վաղը հինգշաբթի ուրբաթ երգում և գիրակի երգում։ Այս ժողովները Աստծո շնորհքով պիտի շարունակվեն և մեր եղբայրը պիտի պատկամի։ Քրտի ամեն երգում մեր պատկամատերը ցեզի ներկայացի, բայց երբեմն այնպես կպատահի, որ նորեր կգտնվին, անոնց սիրոյին կստիպիմ դարձյալ զինք ներկայացնել, ինձ համար հոգնություն չէ, ընդհակառակը հաճույք է։ Դոկտոր Համլետ Զաքարյան, Հայաստանի հայ առաքելական եկեղեցասիրած միության առաջնորդն է։ Եվ շատ լավ հոգևոր փորձ կնե Աստծո շնորհքով ինք և իր դիգենը։ Բայց երբ ես դերակացա իրենց անցյալի մասին, տեսա, որ այս զույգը անգաղթենեն վերջը չէ, որ միայն հոգևոր քորձ ընելու սկսան և գրոնքի ազատություն գար, այլ Ստալինյան օրերում նույնիսկ ամենեն վտանգավոր օրերում, երբ հազարավոր հավատացյալներ Սիբիրիա աքսորվեցան, քանդարգվեցան, նահատակվեցան, այն օրերում ջեմակույր մեքենայի վրա, տայպրայտերի վրա թերթիկներ կգրեր և շատ համեստ տուղթի վրա ֆոտոկոպի գնեին և իբրև թերթիկ քաղցնի կերպով կփայտնեին ջուրերում և քաղաքներում մեջ, ասիկա խիստ քնահատելի բան մնե։ Մենք չենք գնալ հասկնալ, որտեղ մեր մորթին վրա չենք սկացած, ինչ սել է ապրիլ այդ թերորի վարճացևին տակ, երբ մարդուն կյանքը ամեն վարյան վտանգի մեջ էր, ինչ է հանցանքը քրիստոնյա լալը, հավատացյալ լալը, ամենամեծ հանցանքն էր, արժանի էր պանդարգության և նահատակվել։ Որով այս է մեր եղբայրը և իր քույրը, և ուրախ ենք, որ Աստված առիթ տվավ իրենց որդարձյալ Միացյալ Նահանգները այցելեն, և մենք իրգուն հաճույքը կունենանք զրենք ունգը ընտրելու հիմա, զինք Սուրբ Հոգուին ձեռքը կանցնենք, գավաթենք, որ Սուրբ Հոգին զինք կարավար է, խոսիլ դա, Աստված մեր միտքերը փանա, սիրտերը փանա, մենք այդ խոսքը լսենք, ընդունինք, այդ խոսքին հնազանդինք, երենթարնանք և օրհնված այս երգում, այս սրահին մեկնինք, Համլետ Եղբայր Զաքարյան։ Սիրելիներ, այս երկու օր սրտիս մեջ շատ մտածում էի, որ իմ վկայությունը տամ թե չէ, որովհետև բաներ պիտի պատմեի, որ ուղղակի անհարմար եմ ստում պատմել, բայց հիշեցի, մտքիս մեջ ասում էի, ինչու համար ես ուզում վկայությունը տալ, և հիշեցի հայտնության այդ սքանչելի տողերը, և նրանք անոր սատանայի հաղթեցի իրենց վկայության խոսքովը։ Ուրեմն
շատ կներեք, որ շատ վատ բաներ պիտի պատմեմ, այն հավատքով, որ սրանք սատանային հաղթություն պիտի լինեն, ձեզ համարձակություն պիտի լինեն, և ավետարանի սքանչելի ճշմարտությունները բացահայտելու պիտի օգնեն։ Ես ծնվել եմ 1947 թվականին Երևանում, Անաստված ընտանիքում։ Դաստիարակությունս միակ լավ բանը այն է եղել, որ մանկապարտեզ չեմ գնացել։ Գիտեք, որ մանկապարտեզում ասում էին, որ Աստված չկա, Աստված մեզ հաց չի կարատա, և Լենինը, Ստալինը հաց կարատա։ Այդ բաները չեմ սովորել։ Եվ անաստվածություն այնքան բնական էր մեր մեջ, այնքան հարմար էր ամեն ինչի, որ ես ոչ միայն չէի հավատում, որ Աստված գոյություն ունի, այլ մտածում էի, որ հավատացյալի գոյություն չունի։ Եվ նրանք, ովքեր հավատացյալ են, պարզապես հոգեկան հիվանդներ են։ Եթե ես հանդիպեին մի հավատացյալ մարդու, նրա հետ չէի խոսում, ուղղակի ինչ ասեր չէի խոսում և չէի լսում, մտածելով, որ հիվանդ մարդու ցնդաբանություններ են։ Այս մարդը հոգեկան հիվանդ է ուղղակի, կամ հետամնաց անուսն է դեմ։ Ոչ մեկից Աստծո խոսքի վկայությունը չեմ լսել։ Ինչ վատ բան գիտեք արել եմ։ Բայց այսօր ուզում եմ մի քանի վատ բաներ պատմեմ, որոնք դուք երևի չգիտեք։ Գաղափարական տեսանկյունով նյութապաշտ էի, հավատում էի, որ մի քանի տարի էլ, որ դիմանանք, կոմունիզմը կգա, կապրենք ուրախ և երջանիկ։ Կոմունիստական կուսակցության անդամ ուզել եմ դառնալ, բայց չեն թողել, որովհետև ասում էին, որ աշխատանքի ժամերիս ես չեմ խմել օղի։ Սա ամենավատ բանն էր, և նման մարդիկ երբեք իրավունք չունեին կոմունիստ դառնալու, որովհետև ազատ ժամերին շատ էին խմում, հարբում, բայց աշխատանքի ժամերին սկզբունքի դեր մարդ եմ եղել, և աշխատանքի ժամերի չեմ հարբել։ Սա իմ ամենաբացասական կողմն էր, և փառք տիրոջը այդ կոմունիստական կուսակցության անդամ չդարձա։ 1972 թվականին, երբ որ ֆիզիկայի ինստիտուտում է աշխատում, միջուկային ֆիզիկայի մասնագետ է և շատ այդպես անուն ունեի, զբաղվեցի մի ուղղությամբ, որը կոչվում էր ֆաշիզմ։ Այս ֆաշիստները քննում էին, որ ամեն լավ բան պիտի ոչնչացնես, որպեսզի մարդիկ սուտ բաների բարոյական նորմաների չհավատա։ Եվ ես շատ էի սիրում գրականությունը, արվեստը, շատ էի սիրում երաժշտությունը, և ճիշտ սրա համար, որպեսզի ցույց տամ, որ ես անկեղծ ֆաշիստ եմ, գնացի Լենինգրադ, աշխարհի ամենամեծ թանգարանը, գիտեք, Էրմիտաժն է, այդտեղ կար Հիսուսի մի նկարը, Լեոնարդո դա Վինչի այդ հայտնի նկարը, երբ որ Աստվածամայրը Հիսուսի հետ նստած է և երկու կողմից պատուհաններ կան կապույտ լույսով, այդպես կապույտ երկնքի լույսով, և վեցը հոգով էինք, ես գնացի, որպեսի այդ նկարը վնասեմ և թքեմ Աստծո որդու վրա։ Այդ օրը ես երբեք չեմ հիշում, չեմ կարող մոռանալ, միշտ հիշում եմ։ Եվ երբ մոտեցանք այդ պատին, ինձ ուղեկցողները կողքս կանգնեցին, և ես մոտեցա այդ սրբապախտությունը անելու։ Շատ մոտեցա։ Ես մատերիալիստ մարդ էի, ինչ որ պատմում եմ, ոչ հավատում էի, ոչ էլ վստահում էի։ Եվ այդ նկարի երկու այդ պատուհաններից սպիտակ գույնի չթափանցող լույս
եկավ եւ սրտիս մեջ մտավ։ Ես շամթահարի նման կանգնել էի։ Ես ուղեկցողներն ասում են հավրեն շուտ արա, թքի որ գրան։ Ինչ թք եմ կանգնել եմ, չեմ կարողանում շարժվել։ Ես երկու ճանապար ունեի։ Կամ պիտի ասեի, որ Աստված կա եւ Աստծո շավիղներով գնայի, կամ պիտի ասեի, Աստված կա եւ պիղծ բաներով զբաղվեի, կախարդություններով, ես ընտրեցի այդ ճանապարհը։ Զբաղվեցի ամեն տեսակի կախարդական բաներով, կրիշնագիտակցությամբ, յոգայով եւ ճիշտ սիրտս աղբանոց էր դառնում։ Աղբանոց գիտեք, ինչ որ ավելորդ է եւ անպետք, գցում են աղբանոցը։ Թե ուղեղս եւ թե սիրտս վերածվել էր կատարյալ աղբանոցի։ Լրիվ աղբանոց, այդ աղբանոցը ինքան հետաքրքիր էր, որ մի ժամ գլխի վրա կանգնում էի, ամեն ինչին հոժար էի, ամեն ինչին հոժար էի, մենակ թե մեկ բան չէի ուզում հոժարել, Հիսուսը, Աստծո որդիչի, ամեն ինչ կանեի, սոված կմնայի օրերով, ծարավ կմնայի օրերով, մենակ թե Հիսուսը, Աստծո որդիչի։ Այդ ժամանակ ես շատ կարծում էի նոր կտակարանը, բայց ավետարանի 4 ավետարանիշներն էի կարծում եւ գործ կարաքելոցը։ Հետո ինձ տվեցին նոր կտակարանը, որ կարդամ, եւ քանի որ ավետարանը շատ գիտեի, անգիր գիտեի, եւ ամեն բանը հավանել էի, բայց հենց գալիս էր այնտեղ, որ կույսը պիտի հղանա, չի ասում էի, հեքիաթ է։ Սա անիմաստ պատմություն է։ Ո՞նց է կույսը պիտի հղանա, կույսը ո՞նց կարող է հղանա։ Եվ ճիշտ, երբ որ իմացա, թե այդ արգանդի մեջ, այդ հղացած կույսի միջոցով ո՞վ ծրվեց, ինձ ասեին, որ այս փայտը կարա մարդ դառնա կհավատայի, որովհետև Աստված էր, որ մարմնով հայտնվեց։ Եվ երբ կարդացի Պողոսի թղթերը, Աստված սիրտս փշրեց մի հետաքրքիր համարով, գրված է, ասում է, Աբրահամը երկու որդի ունեցավ, մեկը աղախնից, մեկը օրինավոր կնոջից, այս բաները մեծ հասարակ բաներ էին, բայց շարունակությունը սիրտս չարթուր փշուր արեց։ Պողոս առաքյալը ասում է, սրանք այլաբանորեն են մեկնվում, մեկը հին կտակարանն է, մեկը նոր կտակարան, ռացիոնալիստական ուղեղովս, մատերիալիստական ուղեղովս ոնց կարող եմ այս բանը հասկանալ, մի մարդ Աբրահամ անունով հազարավոր տարիներ առաջ գնացել իր համար քեմպ արել, երկու կին արել, սրանցից երեխի կա ունեցել, այս երեխեքից մեկը հին կտակարանն է, մեկը նոր կտակարանը, ինչ պիտի աներ Համլետը, խեղճ տղան։ Չէ, ասեցի, այս նոր կտակարանը Աստծո հայտնությունն է, բայց այս հայտնությունն էլ լավ տեղ պիտի մնար, կամ պիտի ծունկի գայի, կամ էլ ինչ պիտի անել, պիտի գիրքը դուրս շպրտեի։ Գնացի երկրորդ ճանապարհով, շարունակեցի կարդալը եւ մի տեղ Աստծո խոսքը ինձ ստիպեց, որ շատ լավ կլինի Համլետ ջան, որ այս գիրքը ուղղակի պատուհանից դուրս գցես։ Ավելի վատ բաներ էր գրած, գրած էր, որ հիմա հրկության օրն է, այսօր, հիմա, եթե Աստծո ձայնը պիտի լսեք, ձեր սրտերը մի խստացնեք, որպեսզի իմ վիճակը դուք պատկերացնեք, մտածեք, թե ես որտեղ եմ ապրել։ Մեզ միշտ ասում էին, 5 տարի հետո լավ կլինի, 7 տարի հետո լավ կլինի, առաջինը կոչում էր հնգամյակ, երկրորդը կոչում էր 7-ամյակ, միշտ ասում էին, վաղը չէ, մյուս օրը լավ կլինի, որովհետև վաղը չէ, մյուս օրը, էլ էին ասում, վաղը չէ, մյուս օրը լավ կլինի։ Հիմա
Tangdelei mi pani vra Astvazasum e pidi gam komech pidi apre kes hay pidi linel yev du inch vorti inch pidi anei gir kvertsretsi vor shpertem hit shpertelu shamanak madatsetsi asetsi ay tva yekha martel et girk inch es shpertu inch vor gratsi ara erku demtkar kam astvats pidi gal mechs yev avetarane pidi chisht linel kam ais gratsa sut yev avetarane datar yev puch pan pidi linel Սուկեգա, ասեցի տեր աստված ես մեղավոր մարդ եմ, արի մեջ ես։ Հավատում եմ Հիսուսի պնչարար սորությանը, տեր աստված կուխոսմանը թամածայն, այսօր, հիմա, հենց հիմա, պիտի գաս ու իմ սրմիս մեջ պիտի ապրես։ Ինչ է ես մտածում, ես մտածում է ջուրը, որ խմում ես, մտնում է մեջ ես։ տարածվում օրգանիզմիդ մեջ։ Դու ջուրը չես տեսնում, բայց ջուրը արդեն քո մեջ է։ Երբ որ սողաց ես, հաց ես ուտում, հացը այլևս չկա, կերել է, քո մեջ է, բայց ուժ, թարմություն և սողություն ես զգում։ Մտածում է, բա որ հանկարծ պատահին, տիեզերքի արարիչը, այս ամբողջ աշխարհը և մարդիկ ստեղծողը կա ու իմ սրդի մեջ բնակվի, ամբողջ կյանքս պիտի փոխվի, իմ մեջ պիտի բնակվի աստվածության լեցունությունը, աստված որպես կատարյալ անձ պիտի գա ու սրդիս մեջ պիտի բնակվի, ոչ ինչ օրհնյալ օրեր այդ օրը, աստված եկա, իջա ու մեջս բնակվեց, 18-ը տարի, աստված միշտ մեջս է, մեջիցս դուրս չի գալիս, աստված մեր մեջ է, Էմանուել է տերը, աստված մեր մեջ է, շատ հետաքրքիր փորձառություններ ունեցա սրանից հետո, կյանքս փոխվեց, կախարդություն, մախարդություն, ինչ գիտեք մոռացա, բոլոր գրքերս այրեցի, գիտական բոլոր գրքերս տնից հանեցի, թողեցի մենակ տեղեկալ գրքերը, Սուրբ Հոգին բազմաթիվ հրաշքներ արեց, մեկը ուզում եմ պատմեմ, իմ քույրերս շատ մեծ պաշտոնյաներ էին, կուսակցական գործիչներ, ընտանիքս շատ անաստված էր, մեր եղբայրակցության մեջ բոլորը աղոթքները այս էր, 80 թվականին միջև, Տեր աստված, մեր մայրիկիս այցելություն արա, հայրիկիս ապաշխարություն տուր, բոլորը ծնողների համար էին աղոթքանում, շատ հետաքրքիր էր, և մի հետաքրքիր բան ստացվեց մեջս, այդ ժամանակ այդ սրտիս մեջի աղբանոցից մաքրվեցի, սիրտս մաքրեց, աստվածից նոր սիրտ տվեց, բայց գլխիս մեջ, մտքիս մեջ աղբակույտ էր կար, մի օր իմ անդրացա շատ ծանր, ձեռք եմ տալի պարվում եմ, լեռնում եմ, պարկացեմ, ասեց է այդ տղա, դու հավատեցեմ տղա, աստված եկել մեջ ետ ապրումա, ես խես եմ սիվան, հենց հիմա իչի, ծունքի արի, աստված թող մշեշկի, հիմա, հիմա, ծունքի եկա, մեղա եկա, ասեցի Տեր աստվածի, սան հավատ տղան դարձեի, դու իմ մեջ ես, քո վերքերով ես լավացել եմ, հենց հիմա, ես հիվանդությունից ինձ ազատի, ես հիվանդությունը մեջիցս դուրս է գալքենց, ես ծունքի վրա եմ, ձերք եմ տալի, լավացել եմ, այդ սրդիս մեջ մաքրությունը կար, մտքիս մեջ ապականություն, երբ որ բժշկվեցի, ծունքի վրա եմ, ներքնաշորերով իջել եմ աղոթք եմ անում, ասեցի, է համլետ, թե ես քեզ խաբում, ինչ աստված, ինչ բժշկություն, սա ներ շնչում էր, ես հիվանդություն եկավ մեջ ես, վերադարձակ, թե տատաճան, էլ ներ շնչի տենան ոնց է դուրս գալու, այդ ուղեղիս աղբը ամենան լավ հանելու վերջին ձևն էր, Տերը այդ աղբից էլ ինձ ազատեց։
ինձ հարցնում են, ասում են, ամենամեծ օրհնությունը, որ քո միջոցով մարդիկ ստացել են, որն է։ Ես չեմ ասում, որ ավետարանը պատմել է, քարոզել է, հազարավոր մարդիկ դարձել եկել, հրյաներ, ռուսներ, ուկրաինացիներ, ասես բաները չեմ ասում, բայց մի բան ուզում եմ պատմեմ, չեմ ուրախնակա, որ ես ֆաշիստ եմ եղել։ Շատ չէի սիրում թուրքերին, զզվում էի։ 1978 թվականին Սուրբ Հոգին մեր մեջ դրեց, որ մենք պիտի, ես պիտի ազերիներին ավետարան քարոզեմ։ Տղա ես դիմացի, լախոտք եմ անում, ասում, Տեր Աստված, ես, Համլետը, Զաքարյան Համլետը, ո՞նց գնամ այդ ազերիներին ավետարան քարոզեմ, ես բանը մեջից դուրս չեկավ։ Ասեցի, Տեր Աստված, դու գիտես, ես ինչ տեսակ մեթոդներ եմ մշակել այդ մարդկանց ոչնչացնելու համար։ Հիմա այդ մեթոդներից հրաժարվել եմ։ Բայց ես ոնց կարամ այդ մարդկանց ավետարան քարոզեմ, որ չեմ սիրում։ Աստված աղոթքս լսեց, սկսեցի իրան շատ սիրել, շատ սիրել, անսահման սիրով սիրել։ Գիտեք, որ իրանց տներն էին գնում, այդ հոտեր էր կարելի գիրել, այդ հոտերն է մենք սիրում, իսկականից սիրում, իսկականից։ Տեր այս բանը տեսար, տասնյակ հազարներով ավետարաններ ու գրքեր բաժանեցին, Բաքվում մնացել քաղաքներում, այս բաների համար փառքերություն։ Երկրորդ մեծ բանը, որ ուզում էի պատմել, թե Աստված մարդու հետ ինչ կարող կանել, ես երկրաժարշից հետո վեր դացանք ու գնացինք Մոսկվա։ Այդ ժամանակ շատ ծանր տարիներ էին, գիտեք, որ տան մեջ փռշտում էր, այդ ինչ եք ասում, այն որը հաշվում է, քանի ադես փռշտած է, փռնգտալ, հա, փռնգտալ։ Ժամա այդ վեր դացանք Մոսկվա գնացինք, Աստված մեր սրդի համտեջ դրել էր, չգիտենք ինչ ենք գնում։ Միշտ հիշում եմ, արդյունքը շատ մեծ էր, մենակ մի դեպք ասել, որ 350 երեկա մեր գնալուց հետո սկսեցին գիշերը քնել, բայց մի դեպք ուզում եմ պատմեմ։ Սուրբ Հոգիի գործը ինչքան տարբեր է մեր մարդկային գործելակերպից։ Գիտեք, որ երկրաշարժի ժամանակ շատերը 4-5-րդ հարկից իրենց գցել էին, և այդ սենյակի մեջ ողնաշարի հիվանդներ էին, 4 աղջիկներ, որոնք երկրաշարժից ի վեր մոտ 4 ամիս չէին քնել, 4 ամիս չէին քնել։ Մենք մտանք, սկսեցին երգել, գիտեք, երգել, ավետարանից երգեր էինք երգում։ Այդ ժամանակ 80 թվականից Սուրբ Հոգին մեր մեջ դրել էր, որ երգեր չհնարենք, մենք վերցնում էինք ավետարանը ու սկսում երգել։ Ես սկսեցի երգել ու ծիծաղել այս հիվանդների հետ, ինքան ծիծաղեցինք, որ մի փոքր աղոթք արեցինք, դուրս եկանք, 4-ն էլ սկսեցինք քնել։ Սուրբ Հոգին աներևակայելի հրաշքներով և զորություններով այս գործը անում էր։ Հիմա սովետական միությունը չեկա, Սամուել Եղբոլ ասածը մի քիչ թվերով ասեմ, կոմունիզմի ժամանակ մինչև 85 թիվը մենք կարողացել ենք 120 տեսակի գիրք տպել, 120 տեսակ տպել ենք մեծ հաստ համապարտվանը, սա Աստծո մի զորություններ փառքերը չէ։ Երբ որ այս բաները պատմում ենք, առաջինը մտածում ենք, որ չլինի թե մեր անձը մի քիչ մեծանալի, բայց միշտ մտածում ենք, մեր անձը որն էր, անհավատն էր մեր անձը, ինչ որ արեցինք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհով արեցինք, բայց հետաքրքիր էր Սուրբ Հոգի վերջին հայտնությունը,
ուզում եմ ասեմ ու դենամ Երևան, որ միշտ հիշեք։ Այսքան տարիների ընթացքում առաջի անգամ այս տարվա մեջ այս երկրորդ ամիսն է, որ Սուրբ Հոգի դրել է, որ շատ մեծ նավատակություններ պիտի լինի հայրենիքում, շատ արյուն պիտի թափվի, հատուկ քրիստոնյաներին պիտի արյունը թափեն։ Այս վկայությունը, երբ որ ստացանք, աղոտ քարեցիք, որ մեր մեջից դուրս գա, դուրս չգա։ Հետո տեսակ-տեսակ հայտություններ, անհավատներից սկսած մինչև քրիստոնյաներ, տեսակ-տեսակ մեր հետ կապ չունեցող մարդիկ, տեսակ-տեսակ հայտություններ ունեցանք։ Եվ Հայաստանի տարբեր շրջաններում սկսեցինք, երբ որ գնայինք, մարդիկ պատում էին, ջայլ էր, երիտասարդներ, ասում են, մենք սպասում ենք, մենք գիտենք, բայց մենք երբեք չենք խազել։ Մենք հավատացինք, որ սա Սուրբ Հոգի վկայությունն է։ Տեր մեզ Քրիստոսի հավատարի մնալու և նրա արյան վկաներ նահատակմեն լինելու այս մեծ շնորհին կբարձրանասնի։ Այսօր ուզում եմ մի քանի խորհրդակցություններ անել ձեր հետ երևական պարտեզի մասին։ Ես շատ մտածեցի, տեսա, որ այս պարտեզի մեջ նյութը շատ հարմար է Քրիստոսի եկեղեցու շինարարությանը։ Դու գիտեք, որ աշխարհում առաջի անգամ եդեմական պարտեզում Աստված վիրահատություն արել, ձեր ոտ գործողություն է ասում։ Դու գիտեք, որ այսօր վիրահատության սրահների մեջ կատարյալ մաքրություն է, ամեն բան մաքուր է, ինչի՞, որտեղից գիտեն, որ դի մաքուր լինի, Աստվածաշնչից, որտեղ Աստված վիրահատությունը եդեմական պարտեզի մեջ արել, որտեղ ամեն բան մաքուր է։ Եթե մաքրությունը չլիներ, Աստված վիրահատությունը չէր անի։ Գիտեք, որ որպեսի Ադամը իր ընկերը ունենա, Աստված Ադամի կողը հանեց։ Ինչպես հանեց, սա շատ կարևոր հարց է։ Ինչպես Աստված Ադամի կողի ոսկորը հանեց։ Ադամի վրա Աստված խուն բերեց։ Եվ այս քունը տարբեր էր սովորական քունից։ Աստված խորունգ քունը բերավ Ադամի վրա։ Եվ գրված է, որ այդ բերելուց հետո Ադամը քնացավ, քնեց, ուղղակի քնեց։ Եվ Աստված անոր կողի ոսկորներն մեկը առավ ու անոր տեղը միսկ լեցու։ Ես շատ մտածեցի, ինչի Աստված այդ կողի ոսկորը հանեց և այդ ոսկորի տեղը միս լցեց։ Երբ որ այդ ոսկորը կար, գիտեք, Ադամը ման եկա, որպես իրեն ընկեր, օգնական ճարի, չճարեց։ Բայց երբ որ այդ ոսկորը հանեց, միս լցրեց, երբ որ Աստված Եվային բերեց, Ադամը սիրահոշյար սկսեց ընդունել Եվային։ Եվ գիտեք, որ մարգարեություն արեց և ասեց, իմ ոսկորիցս ոսկոր, մարմարիցս մարմին եղա։ Շատ կուզեմ, որ այս ոսկորների վրա ուշադրություն դարձնեք։ Ադամի ոսկորը Աստված կտրտեց կամ հանեց կամ չգիտեմ ինչ արեց, ուղղակի վիրահատեց և այդտեղ միս, փափուկ միս լցրեց։ Մի քիչ ավելի Ադամի փափկացրեց, որպեսի կարողանա Եվային ընդունի։ Գիտեք, որ Աստված կատարեց այդ առաջին անեսթեզիա, անզգայացումը, և մենք կտեսնենք, որ դրանից հետո անցան հազարավոր տարիներ, Քրիստոսը այդ անեսթեզիան մերժեց։ Հիմա ինչ է եղել։ Երբ որ մեզ հարցնում են, ասում են, նայ, դու քարոզում եք ավետաներ, լավ եք անում, ես Աստծո փրկված մեկն եմ, անկեղծ զավակն եմ, որն է իմ ամենակարևոր պետքը։ Մենք ասում ենք,
ով էր Եվան Ադամի համար, Եվան Ադամի օգնականն էր։ Այսօր մենք Քրիստոսի հարսն ենք, մենք Քրիստոսի կինն ենք, մենք Քրիստոսի արյունով փրկված եկեղեցու զավակներս նրանք կինն ենք, մենք Աստծո որդու Քրիստոսի օգնականը պիտի լինենք։ Ինչ մեծ պաշտոն, ինչ արեց Աստված, Աստված մարմնով հայտնվեց, օրենքի տակ մտավ, կնոջից եղավ և կատարյալ մարդ, կատարյալ Աստված դարձավ և գնաց գիտեք խաչից կախվեց, թույլ տվել, որպեսզի իրեն խաչից կախեն, ամեն բան լավ էր և ամեն բան Աստծո ծրագրով էր, բայց ամեն բան կիսատ էր, Հիսուսի ամբողջ մարմինը վերքերով էր պատած, գլխից մինչև ոտի թաթերը գիտեք արյունալվա վերքերով էին պատած, նրա երեսին թփնել էին, նրա գլխին խփել, նրան մերկացրել էին և ամենադաժան հռոմեական մտրակով, որը երեք ծայր ուներ երկաթե և այդ ծայրը մտնում էր և միսը հանում, այդ մտրակներով ծեծել էին, Հիսուսի ամբողջ ճանը այդպես մարմինը ծեծված էր, Հիսուսի ձեռքերը և ոտքերը ծակված էին, բայց Հիսուսի կնոջ համար ամեն բան պատրաստ չէ, կիսատ էր, կիսատ էր եկեղեցիի տեղը, որը մենք ենք, կիսատ էր Հիսուսի կինը, հարսը, և այս կիսատությունը լրացրեց, և որ այդ գեղարդի կոպիտ կողով բրնված մեկը խոցեց Հիսուսի կողը, գեղարդը գնաց ծակեց Հիսուսի կողը, այնուհետև ծակեց Հիսուսի սիրտը, և գիտեք, որ այդտեղից ջուր և արյուն դուրս եկավ, ինչ օրհնյալ է ավետարանը, որ չի ասում, որ ջուրը և արյունը հոսեցին, ավետարանում գրված է, որ ջուրը և արյունը դուրս եկան Հիսուսի կողից, այս երկուսը սկիզբը դրեցին Քրիստոսի հարսին, որն է եկեղեցին։ Այսօր ես ու դու մի ապահով տեղ ունենք Քրիստոսի սրտի մեջ, պատրված Քրիստոսի սրտի մեջ, մեր համար զոհաբերվող Քրիստոսի սրտի մեջ, ես ու թե դու տեղ ունենք Քրիստոսի արյան արդոնությունով։ Իմ սիրելի, այսօր մենք մեղավոր մարդիկ ենք, մենք չգիտենք, թե վաղը ինչ պիտի լինի, բայց ապահովագրված ենք, իշխորած ունենք, մենք ապահովագրվել ենք Քրիստոսի արյան վստահելով։ Եթե դու այս ապահովագրությունը չունես, եթե դու այս փրկությունը չունես, եթե քո մեղքերը չի ներվել անոր որդու արյունով և արյունով, կարող ես գալ Աստծուն փրկիչ ընդունել, հավատալ և արդարանալ, Հիսուս Քրիստոսի արյունը կսրբի քեզ ամեն մեղքից։ Բայց հետաքրքիր բաներ էլ կատարվեցին սրանից հետո, այս սրտի ծակվելը, սրտի բացվելը սկիզբ դրվեց դեռևս Հիսուսի ծնունդի ժամանակ, հիշում եք տիրամայրը, երբ որ այս աղջիկը Հիսուսին տաճար բերեց, նրան մի տարօրինակ բան ասեցի, դու ասեցի, քո սիրտը պիտի թուր մտնի, քո սիրտը պիտի ճեղքվի, որպեսի շատ սրտերի խորհուրդներ հայտնվեն, անցան տարիներ, եկեք քննենք Պողոսի կյանքը, իմ ամենասիրած եղբայրն է, ավագ եղբայրներիցս ամենից շատ Պողոս սրբազան առաքյալին եմ սիրում, ինձ թվում է Պողոս սրբազան առաքյալը այսօրվա մեր եղբոր կարդացած Սաղմոսը շատ լավ գիտեր, եկեք այդ Սաղմոսը հիշենք, Դավիթը որ թագավոր էր, միլիոնատեր էր, միլիարդատեր, ասում է, Տեր Աստված քեզ ինչ բերեմ, դու բյուր տասնյակ հազարավոր յուղի գետերը քեզ բերեմ, դու չես ընդունի,
հազարավոր ողջակեցները քեզ բերեմ, դու չես ընդունի, ինչ պիտի բերեք Հիսուսին։ Կոտրած սիրտը դու, ով Աստված, երբեք պիտի չմերժես։ Հիմա ես քեզ հարց տամ, ինչպես պիտի քո սիրտդ կոտրվի։ Ասեմ, ես ու դու չենք կարող մեր սրտերը կոտրել։ Լսված բան չի, որ մարդը իր սիրտը կոտրի, դու չես կարող քո սիրտը կոտրել։ Ինչ պիտի անի։ Աստված թույլ պիտի տա, որպեսզի մարդիկ քո սիրտը կոտրեն։ Եկեք նայենք, թե Պողոս առաքյալի սիրտը ովքեր կարողացան կոտրել։ Պողոսի սիրտը ամենից շատ կոտրեցին իր հայրենակիցները, հրեաները։ Սրանք ասեցին, մեր քո քարոզած Հիսուսը պետք չէ։ Կոտրեցին։ Հիսուսի սիրտը ամենից լավ կարողացան կոտրել Հիսուսի ամենասիրած աշակերտները։ Ինչ գիտեմ, շատ լավ է գիտեմ։ Ասում է, դուք իմ հետ քաչ վկաներ էիք, դուք իմ հետ ավետարանն էիք քարոզում, բայց երբ ինձ դատարան տարան, դուք բոլորդ փողեցիք ինձ ու փախաք, բայց Տերը իմ կողքս կանգնեց և ավետարանի քարոզչությունը կատարյալ և ամբողջական եղավ։ Ուրեմն, սիրելի եղբայրս և քույրը, ինչպես պիտի կոտրվի քո սիրտը, քո ամենասիրած մարդկանց միջոցով, քո տղայի միջոցով, քո աղջկա միջոցով, քո հարսի միջոցով, քո կնոջ միջոցով, քո եկեղեցու ամենասիրած եղբորդ ու քրոջդ միջոցով, Աստված պիտի աշխատի քո սիրտը կոտրել։ Սիրտը շատ հեշտ կկոտրվի։ Ես նոր էի ապաշխարել, մի հետաքրքիր դեպք կատարվեց, մեր եղբայրների մեկի տունը գնացի, մեծահասակ մարդ էր, և իր տղային դիտողություն արեց, ասեց, ես ինչ է արածդ, ես ոնց ես դու վարվում քո հարսիդ հետ, այդ հարսիդ հետ ջահել, ապակես սիրտը փշրեցիր, ոնց պիտի սարքես։ Այդ մարդը կոպիտ էր խոսել իր հարսիդ հետ։ Իշքան սրտեր ենք մենք փշրում, իշքան ապակեր, նուրբ ապակեր կառույցներ ենք մենք փշրում, շատ հեշտությամբ, ինչքան զգուշ ենք մենք տներում, որևէ բան փշրելու, ջարդելու, ինչքան հեշտ մենք կարող ենք մեր կողքինին սխալ նայվածքով, անհոգ տրամադրությունով նեղացնել և նրա սիրտը փշրել։ Ինչ կարող են նշանակել, որ կոտրած սիրտը, ով Աստված, դու չես անարգում, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ես կարող եմ իմ կոտրած սիրտը Աստծուն տանել։ Ինչպես կարող եմ տանել, սա շատ լուրջ հարց է։ Եթե ես դժգոհ եմ, եթե ես քրտմնջանք, եթե ես այդ բանը ինձ պատահած այդ ջարդված սրտիս համար որևէ մեկին պատմեմ, որևէ դժգոհություն արտահայտեմ, ես այդ բանը այլևս Աստծուն չեմ կարող տանել։ Եկեք հիշենք, թե ինչպես էին զոհ տանում հին կտրկարանում Աստծուն, նախ զոհը առանձնացնում էին, այս զոհը պիտի լիներ առանձնացված, հովիվներին զգուշացնում էին, սա տիրոջ համար առանձնացված է, այլևս սուրբ է, այս անասուն հետ զգուշ վարվեք, լողացնելուց ամենից մաքուրը նրան արեք, և այլն։ Ինչի համար, ինչի համար մարդիկ այդ անասունի հետ զգուշ էին, ուշադիր, որովհետև այդ անասունը առանձնացված է տիրոջը համար։ Նա այլևս գոդեշ լա Եհովա է, Եհովայի սեփականությունն է, տիրոջը սեփականությունն է։ Եթե այդ կոտրած սիրտը տիրոջը պիտի տանես, ամբողջությամբ և կատարելությամբ պիտի տանես, առանց քրտմնջալու, առանց դժգոհելու, առանց տրտնջալու։ Տար այդ սիրտը, փոխվի, փորձիր քո նեղությունը, քո տառապանքը, քո դժվարությունը թաքուն կատարյալ ձևով բացել տիրոջ առջև և ասել, կոտրած
ու խոնար սիրդս, ով աստված, դու կընդունես։ Որն էր Պողոս Առաքյալի կյանքի գաղտնիքը, որ նա շարունակ տանջվելու հետևից էր, ոչ թե իրան տանջանքներ էր հնարում, հավա տանջվում էր, և այս չարչարանքներով լցնում էր Քրիստոսի չարչարանքների պակասը նրա եկեղեցու շինության համար։ Ուրեմն, իմ սիրելի եղբայրս և քույրս, եթե Քրիստոսի համար չարչարվես, ուրեմն նրա եկեղեցին պիտի շինվի, նրա եկեղեցին կատարյալ պիտի դառնա, անպից պիտի դառնա, անարատ պիտի դառնա, և քո չարչարանքների միջոցով է, այդ գաղտնի տիրոջը բերած ընծաների և զոհության միջոցով է, որ պիտի շինվի Քրիստոսի եկեղեցին, որ պիտի մարդիկ ապաշխարեն, մարդիկ դարձիկան։ Դրա համար մենք շատ անգամ ասում ենք, մենք այնքան չենք հավատում մեղավորների համար աղոտքին, որքան նրանց համար կրած մեր տանջանքներին ու չարչարանքներին։ Կոնտրած ու խոնար սիրդը, ով Աստված, դու երբեք, երբեք չես անարգում։ Ես ասում էր Պողոս Առաքյալը իմ մարմնիս չարչարանքների վրա, լրացնում եմ Քրիստոսի չարչարանքները, որպեսզի շիրվի կատարյալ դառնա եկեղեցին։ Երբ այս քարոզը մենք անում ենք, մարդիկ ասում են, լսի, մի քիչ բարդ բաներ ես ասում, Քրիստոսը ինքը պիտի շինի եկեղեցին, Քրիստոսը եկեղեցիի տերն է, այո, Քրիստոսը եկեղեցիի շինարարության ժամանակ չթողեց ոչ ոք խառնվի, նա ասեց եկեղեցին իմ սեփականությունն է, և ես իմ արյունովս եմ ստացել այդ եկեղեցին, եկեղեցին իմ հարսն է։ Միայն այս շինարարության ժամանակ մենք կարող ենք օգնել, նպաստել, ինչպես, ես Քրիստոսի հարսն եմ, հարսը պիտի օգնականը լինի, դու սիրելիս մեծ կոչում ունես, Աստծո որդու ավետարանի, Քրիստոսի օգնականը ավետարանի տարածման գործում։ Մենք Երևանում շատ ազդվել ենք Եհովայի վկաներից, ինչեմ է, մարդիկ մարմնավոր զորությամբ, ես չեմ հավատում, որ նրանց մեջ Սուրբ Հոգին գործում է, մարմնավոր զորությամբ գիշեր ցերեկ իրենց պիղծ գաղապարները առաջ տանելու համար աշխատում են։ Մենք օգնականը պիտի լինենք Քրիստոսին, որպես մեր ամուսնուն։ Անցյալ օրը, երբ մենք մի զրույց ունեցանք ընտանիքի մասին և իրենց ամուսինները կատարյալ սիրելու մեջ, մեր քույրերից մեկը ասեց, ախր ես ամուսին չունեմ, բայց ում սիրեմ, ես ասեց, ո՞ս է քույրի ջան, ես էլ ամուսին ունեմ, դու էլ ունես, մեր ամուսինը Տերն է, մենք տիրոջ նշանված են, Տերը մեր ամուսինն է, այդպես է գրված, քո ստեղծիչը քո ամուսինդ է, մենք նրան պիտի ծառայենք, մեր ամբողջ ուշադրության կենտրոնում նա պիտի լինի։ Ես հիշում եմ, երբ ջեմայի վրա նշանված էի ջեմայի հետ, հանկարծ մի աղջիկ էր նայեր, վատ էր նո։ Շատ վատ էր նո։ Դու մենակ ինձ նայեր։ Հայ չէ էր։ Բա մենք ինչքան ենք ուրիշներին նայեր, ինչքան վշտացնում ենք Քրիստոսի սիրտը։ Քրիստոսի սիրտը մենք ոչ միայն մեղքերով ենք վշտացնում, որը մենք լսեցինք հապա մեր պահվածքով, մեր կերտվածքով։ Ես երբեմն մտածում եմ այդ նիզակի ծայրին եղող, այդ տեգի վրա եղող այդ խոցող կոշտ ամբարտավան այդ երկաթի մասին։ Երկաթը խցկվեց, մտավ, մխրճվեց Հիսուսի սիրտը, ինչ կոպիտ էր, բայց այդ սրդի մեջ տեղ բացվեց քո համար։ Հիմա Քրիստոսը ուզում է, որ քո սրդի մեջ իր թագավորությունը հաստատի, և այս թագավորությունը հաստատվելու համար մենք զոհ և ընծա պիտի բերենք տիրոջը, ինչ տանենք, ողջակիրձները Տերը չի հավանում, յուղի գետերը Տերը չի ընդունում, Քրիստոսի
Ավետարանը մեզ ասում է, որ այդ կոտրած հոգին պիտի տանենք։ Հիմա ես քարոզը թարգմանեմ ավետարանի վրա։ Իմ սիրելի եղբայրներ, նրանք ովքեր ուզում են իմ ետևից գան, թող իրենց անձը ուրանան, իրենց խաչը վերցնեն ու ամեն օր իմ ետևից գան։ Բա դու ինչ էիր կարծում, խաչը ոնց պիտի վերցնեն, մեր սրտից թուր պիտի անցնի, սա է խաչը վերցնելը, խաչը վերցնելը նշանակում է կոտրած սիրտը, կոտրած սիրտը, ամենանուրբ տեղերը ջարդու փշուր եղած տիրոջը տանես։ Բա մենք ինչ ենք մտածում, դուք ուրիշ բան գիտեք խաչը վերցնելու, և ամենանուրբ տեղերը պիտի Հիսուսը թույլ տա, Սուրբ Հոգին թույլ տա, որ ջարդվի։ Ով կարող է ջարդել քո ամենանուրբ տեղերը, ամենասիրելիները, որոնց վրա դու ամեն բան դրել ես, ջանքդ, էներգիադ, սերդ, գուրգուրանքը, քո ամբողջ փափագդ ում վրա ես դրել, նա կարող է միայն նուրբ ձևով թափանցել այդ խորունգ տեղը, քո սրտի ամենախորունգ տեղը և սիրտը ջարդու փշուր անել, որպեսզի կարողանաս տիրոջը անձապերել։ Ամեն օր խաչդ վերցնում ու Քրիստոսի հետին։ Հիմա պատկերացնենք մեղավորների վիճակը, ինչքան վիրավորած ենք Քրիստոսի սրտին, երբ որ այդ գեղարդը, այդ տեգի նիսակի վրա եղող այդ կոշտ երկարդը գնաց և Քրիստոսի սրտի ճեղքելով տեղ պատրաստեց մեղավորների համար, որպեսզի մեղավոր մեկը անկեղծ զղջումով մոտենա տիրոջը և ասի, ովքեր, ես մեղավոր եմ, քո արյունը ինձ ամեն մեղքից սրբում է և երկինքը սքանչելի մի տեղ է պատրաստել դրախտը, որտեղ մենք կարող ենք հավիտենական կյանք ունենալ, և դրա գրավականը մենք կարող ենք այսօր, հիմա ստանալ, ինչքան վշտացնում ենք այդ սիրտը, երբ հրավերը մերժում ենք, և ասում ենք, գիտեք, ես ժամանակ չունեմ, ես շատ զբաղված մարդ եմ, դե Հիսուս Քրիստոսի շնորհը մեր բոլորի հետ լինի։ Երեք 356-րդ երգին բառերը այսպես սկսեն. Դեր Իսուս կհրավիրե, ով հոգնած հոգի եգուր, բաց սիրտդ ամոր։ 356 Մենք երգենք առաջին և երրորդ համարները միայն, 356
թեր մեր երբայրը Քրիստոնյա զասված սիրով, Աստծո խոսքը սիրով, եկեղեցիկ Աստծո աղոթով, այս բաները շատ լավ են, շատ կքնադենք. Բայց և այնպես գրնալը լավ, որ հագարակ այս բոլորին կուսրդիտ մեջ բարավություն մգա, ուրախ չես, խաղություն չունիս, գյանքը շատ իմաստ նշանակություն չունի, թան մգը պնդրես, արվեստական միջոցներով ինձ ինգդ ուրախացնելու գաշխատիս, աշխարային հաջույքներով, երկալով, կալով, կալով, ուդելով, խմելով. Այս այս բաները կեզ երբեք պիտի չուրախացնեն, այս բաները երբեք կեզի խաղություն պիտի չդան, փորձեցիր, դարիներով փորձեցիր և կդար, որ ասոնք այդ կընդրած խաղություն ուրախությունդ չեն դար, բայց Հիսուս գրնադար այդ ուրախությունը, այդ խաղությունը, լման չապով, գադարյալ չապով, Հիսուս այդ կընդրած ուրախությունը և խաղությունը գրնադար, և այսօր Հիսուս կեզ գրավե, ինչպես երկեցինք, եթե հոժար ես գոդրվելու, խոնարհելու, Հիսուս թեզ այսօր գհրավիրե, որպեսի կումերկերտները կողորդիտ կրգե, կա պնագի կուսրդիտ մեջ իր լեցունը գնովը, գյանքը պոխե, թեզ ուրախացնե և խաղությամբ մողվե, պահմխոնարեցնենք մեր կլումները, ավոտենք երսենք ով դեր, ես կպնդրեմ այս ուրախությունը, ես կպնդրեմ այս Քրիստոսը, այս Հիսուսը, այս բրգիչ, այս բրգությունը, և կանի որ դեր Հիսուս իսկ կգանչես, իսկ կհրագրես ավասի կուկամ։ Ով Սուրբոքի Աստված շարունակե կորձել բոլոր այն սրդերու մեջ, որոնք տագավին գոդրված չեն, որոնք տագավին հանձնված չեն, որոնք տագավին թադաբարության դագը գտնվին, որոնք վտանգավոր վիճակի մեջ գտնվին, եթե Աստված չէ այս գիշեր իրենց կյանքին թելը գդրվի, պատրաստ չեն կարճավդ ելնելու, որմ է ով դեր այդպեսիներում, շնորքր է ով դեր այդպեսիներում, ով Սուրբոքի Աստված զորավոր գերբով համոզեզ իրենք, սատանայի ջրաններեն աստիրությանեն ազադեզ իրենք, որպեսի խոնարհին, գոդրվին, պշրվին, և քեզ պնրեն, երբ դագավին ժամանակը ուշ չէ, Դեր Հիսուսյան մով կուպարգի տամարգը կնչենք, ամեն։